Ինչպես գիտեք, 20 թվականի առաջին 3 երամսակների ընթացքում տնտեսական զարգացումները ինչպես ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում պայմանավորված էին կորոնավիրուսի հարակ տարածման հետևանքով արտակարգ դրության պահպանմամբ եւ դրա ներքո ընթոնված տնտեսական համանախապակումներով։ Այս պայմաններում ձեռնարուված տնտեսական խորը անկումը անկմանը նպաստել են եւ առաջարկի եւ պահանջարկի գործոնները։ Անդորրում պահանջարկի նվազումն արտահայտվել է ընդհանուր mashtnavor ծախսումների զգալի կրճատմամբ, որը որոշակի մեղմվել է 20 թվականի մարտից կառավարության կողմից պետական աջակցության ծրագրերի իրականացման շնորհիվ։ Նման պայմաններում ֆարկա բյուջետային քաղաքականության ընդլայնող ազդեցությունը դրսևորվել է, ինչպես ហարկերի, այնպես էլ պետական ծախսերի mass-ով, ինչն արտահայտվել է պետական բյուջեի պակասուրդի եւ պետական պարտքի զգալի ավելացմամբ։ Այսպես տարվա սկզբին սպասվում էր 2.3% բյուջեի ապակասուրտ, իսկ արդեն համավարակով պայմանավորված սեպտեմբերին սպասվում է 6.1% ապակասուրտ։ Սա նշան է, որ չիներ առում ռազմական դերուսան պայմանավորված փոփոխությունները։ Ինձ համարում հավելել, որ մասնավոր ծախսումների վրա դրական ազդեցություն է ունեցել նաև դրամավարկային ընդլայնող քաղաքականության իրականացումը։ Ուղղված պահանջարկի դանդաղման չեզոքացմանը միջնաժամկետ հատվածում գների կայունության ապահովման նպատակով այսպես կենտրոնական բանկը հետևողական խթանողական քաղաքականության իրականացման ներքո տարվա ընթացքում 125 բազիսային կետով կամ 1% 25 1.25%-ային կետով նվազեցրել է տոկոսադրույքը աժմ առանձնապես 21 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ բուն yezrakatsutsana պետ նախնիշն էր որ կառավարության 21 թվականի մակրոտնտեսական կանխատեսումները բավականին մոտ են կենտրոնական բանկի կանխատեսումներին ըստ որոնց շարունակվելու է համավարակի բացասական ազդեցությունը արտաքին եւ ներքին պահանջարկի աստիճանական վերականգնումը ինչպես նաեւ հարկաբյուջետային քաղաքականության սահուն կոնսոլիդացիա եւ համաժեք դրամավարկային քաղաքականության իրականացումը Համաձայն պետական բյուջեի հիմքում դրված սցենարի 21 թվականի համար նախանշվել է ՀՆԱ-ի իրականացի 4.8% մակարդակ, որը առաջարկի տեսանկյունից կարտաцоլվի տնտեսության բոլոր ճյուղերի աճում։ Համախառն պահանջարկը եւս կվերականգնվի պայմանավորված թե ներքին սպառողական եւ թե ներդրումային ց axes-ով, ինչպես նաեւ արտաքին պահանջարկի աճի վերականգնմամբ։ Անդվորում գնահատականների համաձայն ներդրումների աճը պայմանավորված կլինի հիմնականում մասնավոր ներդրումների աճով։ Արտաքին պահանջարկի վերականգնումն եւ տնտեսության արտահանելի ճյուղերի աճի պայմաններում արտաքին հատվածում կդիտվեն ներմուծման նկատմամբ արտահանման իրական աճի առաջամցիկ միտումներ, որի paragay-ում ընթացիկ հաշվիoverlineլավումը կշարունակվի նաեւ 21 թվականին։ 20 թվականի endline-ով հարկաբյուջետային քաղաքականությունը կհաջորդի 21 թվականի ողոշակի զսպող քաղաքականության իրականացումը առաջնորդվելով միջնաժամկետ ապարտկի կայունության ապահովման սկզբունքով։ Հարկ է սակայն նշել, որ ինչպես համավարակի եւ ռազմական դրության հետևանքների, այնպես էլ 20 թվականի պետական կապիտալ ներդրումների թերակատարումների ազդեցությամբ կդիտվի Ներուժային համախառն ներքին արտունքի ողոշակի կորուստ։ Ոստեղ մի քանի է շեշտադրում եմ ուզում անել իմ ելույթի ընթացքում, շեշտադրումների ց առաջինը հետևյալն է։ Հետևաբար 21 թվականի համար կարևորում ենք նյուժային տնտեսական աճի արագացման նողված հարկաբյուջետային քաղաքականության իրականացման ապահովումը։ ՀՀ տնտեսության վերականնման պայմաններում 21 թվականի հարկաբյուջետային քաղաքականության առանցքային ուղենիշը պետական բյուջեի ապակասորթի նվազեցման եւ միջնաժամկետում ՀՀ կառավարության ապարտքի կրճատման համար պայմանների ապահովումն է։ Այնուամենայնիվ տնտեսցային վերականգնումը չխախտարելու եւ մակրոտնտեսական կայունությանը նպաստելու նպատակով 21 թվականին նախատեսվում է իրականացնել հարկաբյուջետային սահուն կոնսոլիդացիա, այդ թվում եւս 1 տարի օկտագորցելով հարկաբյուջետային կանոնների համակարգով նախատեսված բացառիկ դեպքի կառավարումը։ Նոր Շվացք քաղաքականության ներքո գնահատվում է, որ 21 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի ապակասուրտ հնայի նկատմամբ կկրճատվի շուրջ 2% այն կետով, փոքր զսպող ազդեցություն ունենալով համախառն ողջարկի վրա։ Ուզում եմ շեշտադրել, որ սահուն կոնսոլիդացիան, չնայած Պարտքի 60% սահմանային մակարդակը ղերազանցելուն, բյուջետային համակարգի կանոնից շեղում չէ։ Սա հենց բացառիկ դեպքերի կարգավորման իմաստն է։ Եվ թե կորոնավիրուսային համավարակը, թե ռազմական դրությունը լիովին տեղավորվում են այս դրամաբանության մեջ։ Շեշտադրում համար 2։ Հետևաբար բյուջեի սահուն, ոչ թե կտրուկ կոնսոլիդացիան համարում ենք մակրոտնտեսական առումով խելամիտ։ 21 թվականին տնտեսության վերակառուցման և ծվերի կրճատման նողված վարչարական շարունակական իրականացման արդյունքում գնահատվում է, որ 21 թվականին հարկերը հնայում կաճեն 0.6%-ի գետով, արդյունքում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտները համախառն ծանջարքի վրա կունենան զսպող ազդեցություն։ 21 թվականի զսպող հարկաբյուջետային քաղաքականությունը արտահայտվելու է նաև պետական ծախսերի ոլորտում, ըստ որում հնայում ծախսերի նվազումը պայմանավորված է և ընթացիկ եւ կապիտալ ծախսերի հնայում տեսակարար կշիռների նվազմամբ։ Շեշտադրում համար 3 Կապիտալ ծախսերի ողջամբ կարևոր են համարում միջնաժամկետ հատվածում հարկաբյուջետային կանոնի շրջանակներում դրանց ծավալների ավելացումը, ինչպես նաև կապիտալ ներդրումների արդյունավետության եւ կատարողականի աճը, որเปզ երկարաժամկետ ու առողջ տնտեսական աճի ապահովման գրավական։ Այսписьով 21 թվականին Թուիլ զսփող հարկաբյուջետային քաղաքականության արձունքում նախատեսվում է ՀՀ-ում ՀՀ կառավարության պարտքի ընդամենը 1.7% - այն կետով կրճատում։ Պարտքի բերրի նման աստիճանական կրճատումը համահունչ է միջնաժամկետ հատվածում պարտքի կայունության ապահովման, Հայաստանի Հանրապետության կառավարության ինտեգրած ծախսերին եւ համազայն գնահատականների միջև միջնաժամկետ հատվածում է նախանշվում պարտքի ՀՆԱ, պարտքնա հարաբերակցության նվազումը 60% շեմային ցուցանիշից։